Ինչպես հիշում էր հայտնի պարուհի Մատահարին, յուրաքանչյուր երկար ճանապարհը դեպի տղամարդու սիրտը սկսում է հասարակ խոհանոցում։ Եթերում մամայի բաց ուրիշ է։ Հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը եւ շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ process-ը։ Շեֆ օգնականի կամ ղեկավարի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նաեւ նրա մոտ ազգականներից որևէ մեկը։ Սկզբում որոշվում է թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ եւ օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձառու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ Էլդորադո կենցաղային տեխնիկայի եւ տան պարագաների հիպերմարկետների ցանցի կողմից։ Մամայի եպած ուրիշ է։ Տեսնում եք, որ բոլորս կարծես թե կանգնած ենք նույն դիրքով, սա երրորդ դիրքն է։ Թողներեն ինձ բոլոր երրորդ մասցիները։ Սա երրորդ դիրքն է։ Պարող հասարակությունն է կարծես թե այսօր մեր հետ խաղալու, այս հետաքրքիր խաղը բարև ձեզ նախ։ Ողջույն։ Ես բոլորին կարծես թե ճանաչում եմ բացի մի հոգուց, Արմեն Գեղեցկու անունը եւ ստատուսը քո կյանքում։ Գեղեցկուին իմ կինն է, Շարմալը։ Այդքան։ Այո։ Եվ իհարկե Հարութ եւ Քնարիկ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Այսօր բարելու ենք, եփելու ենք, թափելու ենք, խոսելու ենք։ Բարելով է։ Բարելով եփելու ենք։ Բարելով սկսելու համար ամեն ինչ կարծես թե պատրաստ են։ Առաջինը բարելու եւ եփելու է Հարութը եւ Քնարիկը։ Իսկ հետո գնացինք։ Դե ինչ, պլեասեր եւ ֆուետագետ Հարութը եւ Քնարիկը այստեղ են։ Լավ, բայց մի մոռացի, որ ինչ-որ ուրիշ բաներ պետք է անես նաեւ։ Հապտի եփենք, չէ՞, սա։ Եփենք։ Եփելու համար պետք է բարձենք թե ինչ ենք եփելու սկզբից։ Տանանան։ Տավարի միս։ Տավարի միս ճանաչեց։ Ճանաչում է այս տավարի մսին։ Միսը լավ է ճանաչում։ Միսը լավ է ճանաչում։ Ինչ ենք պատրաստելու տավարի մսից։ Սմբուկով ուտեստ։ Սմբուկով ուտեստ տավարի մսով նաեւ։ Սմբուկելու ենք։ Սմբուկը տավարի։ Սմբուկը տավարի մսի հետ։ Ինչ է պետք մեզ այս ուտեստը պատրաստելու համար 1 րոպեվա ընթացքում պետք է կարգադրես։ Այո։ Հարութը շատ գեղեցիկ քայլերով կամ քրիչքներով կամ պատեշաներով, այո, կգնա եւ կբերի այն ամեն ինչ։ Այսպես կգնա։ 1 րոպեն գնաց։ Հարի, վերցնում ես 2 հատ սոխ։ 2 հատ սոխ։ 4 հատ սմբուկ։ 4 հատ սմբուկ, այդքան սմբուկի չկա։ 4 հատ սմբուկ։ Մի հատ կարմիր բիբար։ Հարութ, ընթացքում կարող ես ինչ-որ բաներ։ 2 հատ պամիդոր։ 2 հատ լոլիկ։ Հա։ Մեծ լոլիկ, այո։ Այդ նանան վերցրա, շուտ արա ժամանակը բրծում է, նանան վերցրա։ Այդ նանան, ահա, հասցրեց, կարծես թե այդ նանան։ Բիբարները կարմիր, սև, Պղպեղ։ ու աղ։ Աղացած։ Հարութ, մի քիչ արագ, սառնարանց բան պետք չի դες։ Պետք է, դե մի քիչ 20 վայրկյան մնաց։ Վերցնում ես տոմատի մածուկ։ Տոմատի մածուկ։ Էլ ինչ։ Վերջ։ Պանիր պետք։ Պետրուշկան։ Պետրուշկա ինքը մաղադանոս։ Մի աշխարհ պետրուշկա են բերել։ Ահա։ Էլ ինչ էր պետք։ Վերջ։ Վերջ, արի այստեղ, արի տուն։ Հաստատ։ Հա։ Արի տուն, Սփյուռքի նախարարությունը քեզ կանչում է տուն։ 1 վայրկյան վերջ, նա կարծես թե ամեն ինչ։ Այս աղալու համար պետք չէր են աղացը։ Դեռ ոչ։ Այդ մի րոպեի մեջ չի աղացը։ Ոչ։ Մատահարի հիշատակին նվիրված սմբուկով եւ տավարի մսով ուտեստ պատրաստելու համար մեզ հարկավոր է բելգիական յուղ ռեդի, հայկական տոմատի մածուկ այելո, կարմիր սև, պղպեղ, աղ, սմբուկ մեծ քանակությամբ, մաղադանոս, առաջին անգամ, առաջին մարտն ես, որ մաղադանոսը այսպես պրճոկեցիր է վեց, կարող է համանուն բերել։ Դե աճում էր խալաձելնի։ Աճում էր, հասկացա։ Կարմիր բուլղարական բղպեղ, որը որ ծնվել է Արտաշատի շրջանում, 2 գլուխ սոխ, 2 լոլիկ եւ նանա։ Ամեն ինչ բերված է, ոչինչ չենք մոռացել։ Ապրես, Հարութ կեցես պատրաստելու համար մենք ձեզ տալիս ենք ուղիղ 25 րոպե ժամանակ։ Շատ լավ է։ Ժամանակը սկսեց իր վազքը Մսից սկսի։
Սմբուկը կտրատի։ Սմբուկը կտրատի։ Սմբուկը կտրատում, տախտա մի րոպե։ Տախտակը այնտեղ է։ Ադանակները այնտեղ։ Ձեռնոց։ Ձեռնոց։ Հեսա չախոյ անելու նայ։ Արա կտրատի։ Այդ լավ դանակ չի, հա, ոնց որ։ Վատ Բավականին պարողին։ սուր դանակներ Վատ են մեր մոտ։ պարողին, գիտեք ինչն է խանգարում։ Շատ բավականին սուր են Ոչ դանակները։ սուր Այո։ դանակ։ Մի քիչ հենվում ես վրեն եւ կտրվում է։ Ասեմ, որ եթե մի քիչ սկզբից ծակի կանես այդտեղ, հետո այսպես, հետո տես բայց ինչքան հետո շատ հեշտ է։ երկար ենք կտրտում, Գորջան։ Հարութ, նատ նայ ինձ։ Լավ, սմբուկները կտրատում ենք, հետո ինչ ենք անելու։ Սմբուկները կտրատել ենք, հետո միսը պիտի։ Միս աղալու ենք, Աղալու ենք, Հա, թորթի դնենք ուրիշ ջեռոց, դանակով։ հետո ջեռոց Չէ, պիտի դնենք, հետո սոուս պիտի դեռ Այսօր սարքենք։ ինչպես է, այսինքն սմբուկ, միս, սմբուկ, միս։ Սմբուկ, այո, հերթական սմբուկ։ Գոր, էսի լավ դանակա ոնց որ։ Դու կտար քո դանակ։ Այո։ Դա հաց կտրելու էր, բայց ոչինչ, փաստորեն պարողները դրանով սմբուկ են կտրում։ Ինձ թվում է այսքան սմբուկը հերիք է, Ժորժ ջան։ Չէ։ Ես չեմ սիրում։ Հարջանի մաման այդքան մի սարքի չեմ սիրում։ Երկուս մենակ ես կուտեմ։ Քնարիկ, ով ձեզանից առաջինը ասեց արի ամուսնանանք։ Այդ հարցը բոլոր հերոստատիտողներին այդքան տարիներ տանջում է։ Հարութը բնականաբար, այո։ Դուք միանգամից պատասխանեցիք, թե ասեցիք Ոչ պատասխանեցի, միանգամից, այո։ Միանգամից այո։ Սպասում եք այդ պահին։ Թե անսպասել է Չէ, Հարութի սպասում ենք։ Սպասում եք։ Ով է, ով է սպասում։ Բոլորս է սպասում ենք, որտեվ Հարութը այդ ընթացքում գնաց նույնիսկ ծառայության։ Ինչ եմ կտրտում հետո սո։ Հա, չէ, հիմա սմբուկները լեցրան մի հատ տարայի մեջ, աղարա, Ես ու թող հիմա մնա տենց։ հասկացա, ինչի համար է նրան պետք 4 սմբուկ, որովհետև նա մի սմբուկը պարզապես Հա, ճիշտ այնտեղ պոչերի վրա լիքը սմբուկ է։ Մի հատ Դեն լեցրա դա այդ ամանի մեջ, Այո, իցը։ աղարա, Աղ ո՞նց անի։ սենց վրան սենց աղ լեցրա։ Քիչ, այտենց մյուս շերտարը։ Ապե լավ արա բանը, ինքը քաշումա ջանը։ Լավ արա։ Հիմա արի միսը կտրատի, որ աղա։ Միսը կտրատեմ։ Միս աղում ես։ Էսի սենց մնում, հա։ Հա, թող տեն։ Չի նայում է ախր։ Հարութ։ Այն մյուս դանակով փորձ։ Տախտակի վրա կտրատի, հա, ապսեի մեջ հարմար։ Անց եմ ուզում մի հատ էթա մասատ անեմ տան ձեռը դանակները։ Հարութ։ Հարութը կարծես թե Արա էս մսի դանակ էր։ հա, հասկացար։ Լսի։ Ասա։ Դանակները իրար քսի, մասատ հրա որ սրվի։ Բոլորը Հասկացա։ դրում ենք ու շադիր նայում ենք։ Ինչ է տեղի։ Մի խանգարե։ Օրո։ Էլի չստացվեց, վերջի պայն Հարութը հիշեց որ ապսեն չկա։ Արա կուբիկներ արա։ Ես ոնց որ փչանում է, հա, մսաղացը։ Չէ, պետք է սեղմես իրեն։ Նեղանում է քեզանց, որ չես խոսում հետը կամ չես սպառում հետը։ Պուպուշ արա, պուպուշ։ Քնարիկ, առհասարակ խոհանոցում կարծես թե չի երևում այս անձնավորությունը։ Հարութը բացարձակ կապ չունի Հարութ խոհանոցի ջան, հետ։ մի քիչ արագի վրա կարեր այդ սխմել։ Աշկիս ռևերսն է միացրել, գիտես։ Աստ էս բան է, կա։ Հարութը սիրում է ավելի ռոմանտիկ եւ էրոտիկ բաներ կարծես թե։ Ինձ արագի մեջ չի սիրում։ Սա լեզգին կա ռեժիմներ, իսկ նա սամբա էր։ Արի, սոխը մաքրի, Արի։ Հարութ, Ասա։ սոխը մաքրի, Սոխը։ էդ էլ պիտի աղաս։ Սրա վրա է աղալու։ Աղա, Կարող ես անջատել, որ չգոռան։ դանակով են մաքրում Հա, սոխը։ մի րոպե։ Ձեռքով չես կարող։ Ինքը իր մեթոդն է։ Հա, ինքը ձով անելու, ինչ ուզում ես ասենք իրան նա քշելու առաջ։ Իրան երկաթիցա։ Հարութ ջան, այդ սոխին ուզում ես ինչ որ խնդրեմ ունես հետը անձնական։ Ուզեմ հասկանամ։ Դու ունես Եղունգներով 17 րոպե ժամանակ հար։ Ինչքան? 17։ 17 հերիք Ու դեռ ոչ մի բան չես արել։ Ոչ, դուք սխալ ինտոնացիայով եք դա ասում, քնարիկ։ Դու ունես 17 րոպե ժամ, դու դու նենց ասում։ Այտենց մի կտրի չէ, բաժը մեծ կտրոնև աղալու է։ Աղալու ես Հարութ։ Կմեռնեմ ես Հարութ։ Լավ, իստանը ինչ անում։ Տանը, Հարութը տանը այդքան շատ հաճախ չի լինում, Որ որովհետև լինում է։ աշխատանքի բերում է։ Որ լինում է հաց աուտում, Խաղում է մեր բալիկի հետ, խաղում է բալիկի հետ, բազմոցի դրա խրվում է, հանգստանում է, ինչ է նայում հերոստատեսությամբ։ հիմնական Բացի հեռախոսով է, Հեռախոսով ինչ անում։ խաղ է խաղում։ Խաղը։
Լավ, քանի որ խոսեցինք Մեկ-մեկը մի աղա, պետք չի դա աղա։ Երկրորդը պետք, Չէ, հետո խոսեցինք պիտի տան կտրատաս։ մասին, իհարկե, դոմաշնի, քնարի։ Շնորհակալություն, բայց ստեղծես։ Եթե Ստեղ մնա հետո։ Էսի խառնեմ։ Հա, մի հատ այդ տարամբեր, խորը։ Հե։ Խորը այդ տարամբեր, միսը լցրա մեջը։ Շուտ արա հար։ դամաշնի, Այդ։ սիրելի ամուսնիների համար եւ սիրելի կանանց համար, իհարկե։ Սև Ոչ բիբար միայն պատրաստի թխված կարելի նաեւ սառեցված շերտավոր խմոր, աջարական խաչապուրի խմոր, պիցայի բիբար խմոր, աղ։ խինկալի, պելմենի, ինչ ուզում եք ա։ Չէ, մի հանի հեսա շուշուտ բան, այդ ձեռով, որը վրա ազատ ավելեցրա։ Հարթը որ մեկ սոված ալնում sense դեմքա ունենում, մեկ էլ որ այսպես խառնալում նոր այդպես դեմք ունենում, էլի։ Հիմա արի բիբարը ու պամիդորը կտա։ Այո, պղպեղը եւ Ահա, հայրեն պիտի ասի։ Կա կարող եք Կլոր։ Քառակուսի։ Այ միջալոց հիշեցի։ Քառակուսի։ Այստեղ ունենք կախարդական Բիբարը նենց հետաքրքիր քառակուսի ոնց է Armenian կտրվում։ Magic Box Այստեղ Նենց հետաքրքիր է։ նայեք Այդ տեսնեք ես էլ պետք անեմ։ Ինչ որ մեկը կարա, ասի սա Այ, ոնց է այստեղ- քառակուսի կտրվում։ Այսքան Օրինակ մենք քառակուսի կտրտի։ Դինի մեջ գրած են երկրներ, որտեղ որ հայերը ապրում են։ Հիմա մանր կտորների դա Հիմա դուք վերածի։ քաշեք, Չի լսում գլիմովին նայ։ հատ քաշեք։ Որ երկիրն եք հանել։ Ուկրաինա։ Ուկրաինա, որևիցե ծանոթ կամ անծանոթ բարեկամ ունեք ուկրաինական ինչ որ քաղաքում։ Ոչ։ Չէ, հարթը չունի Ուկրաինայում հաստատ ծանոթ։ Լավ, էական չի։ Կարող ես դիմել այն կամերային Ուկրաինայի մեր հայությանը եւ ինչ որ բաներ ինձ ասել։ Քնար դու ստելս էլի մի Հա, վարքյան։ մի ես հետո։ Մանր կտրտեմ էսի։ Հա, կտրատի։ Էլի դե։ Ջան, կտրատի մի րոպե։ Դու կտրատում ասեք։ Ողջունում եմ հայությանը Ուկրաինայի Եվ? եւ միշտ թող խաղաղություն լինի ձեր մոտ։ Ձեր երկրում։ Այո։ Եվ այսպիսով դիմում ենք Օդեսայի բոլոր հայերին, խնդրում ենք ձեզ ուղարկել բաղադրատոմսեր մեր Facebook-յան մեջ, Հիմա որ մենք նանան կիսվենք կտրատի, ձեր բաղադրատոմսերով փողետի կտաբակի։ ամբողջ հայության հետ։ Կամ եթե բաղադրատոմս չունեք, ուղղակի կարող եք բարևներ Ինչքան? ուղարկել Այդքան եւ ասել ինչքան եք վերցրեք, սիրում քան է կտրատի։ մեզ։ Մենք եք Լրի՞վ? կարդանք Հա։ դա բարձրաձայն եւ իհարկե բոլորս կուրախանանք։ Շնորհակալություն։ Չես հասցրե հարուտ։ Դեռ պետք է եփի էտի։ Դիմիջալուց օկրիլ։ Գիտեք սա ինչ է։ Oil line։ Կրիլի յուղ է։ Կրիլը դա փոքրիկ այսպես ձկնիկներ չեն։ Խեց գետիներ են ծովային, որոնք որ ապրում են հյուսիսային բևեռային օվկիանոսում։ Այնտեղ շատ ցուրտ է եւ շատ Արի։ Լավ է։ էկոլոգիապես մաքուր։ Սա ես Խառնի։ ղմում եմ, հիմա տեսեք։ Այս հիշողության համար է։ Հիշողության համար է։ Հա։ Այդ ինձ է պետք։ Գորջան։ Օրական 2 հատ այսպիսի բան ես խմում եւ ուղեղդ լավ է Արի աշխատում, սմբուկը սիրտդ լավ է հերթով, մի աշխատում, սմբուկ։ աչքերդ Պես լավ պետք են է ինձ տեսնում, խոլեստերինը Չէ։ վառվում է, այրոց չունես։ Վերջը ամեն ինչ շատ լավ է լինում։ Օկրիլ օգտագործեք եւ կլնեք իմ նման։ Կամ ինձանից լավ։ Շուտ, մի տենց ընկի հետև։ Լավ է։ Հա, լավ է, դիր, մյուսը։ Ինչ եք ես տվում բոլորը տանջում սենց։ Ուզում հասկանամ։ Հաջան ես քո կողմից եմ։ Երկու շերտով արա, որ հասցնես։ Մնացած շերտերը մի դիր։ Երկու շերտով։ Սենց որ իրար կողք երկու շերտ։ Ունենք ձեզ Լավ է, նվերներ, լավ է։ քնարիկ։ Սա ձեր սիրելի ամուսնուն, որ ոչինչ չմոռանա, Շնորհակալություն, ուղեղը այո։ միշտ աշխատի, աչքերը պայծառ լինեն եւ ամիջ լավ լինի։ Շնորհակալ եմ։ Հարութ, Հաջան։ լավ ես։ Ընտիր։ Տեսնեք որ Բադրջանը շատ էր։ Այն նա խառնի։ Բադրջանը շատ էր, սմբուկը քիչ, որ ասում էի ձեզ, չեք լսում ինձ։ Սա խառնեմ։ Հա, վա ինչ Խառն լավ էլի է։ Գորջան։ Եթե դու կարող ես Ես միշտ Հարութին հոգնում եմ։ Որովհետեւ Հարութը խոսք է տվել, որ բոլոր իմ երեխաների հարսանիքին պիտի πάρի։ Հենց նոր էլի ես այդ հորինեցի իհարկե։ Բայց դե արդեն ինչ։ Ավտոմատ Գորջան ուրեմն ինձ էլ ես օգնելու, որտեվ հարութը մենակ չի բարելու։ Всё, լավ է։ Հարութ, գիտեմ որ ունեք պարային դպրոց։ Այո, Universal Dance Studio։ Հարետ մեկն էլ արա, всё։ Հոլիվուդյան Universal Studio-ի հետ կապ ունի, թե չէ։ Բացարձակապես։ Հարութ ջան, եթե ուզում ես որ հոլիվուդյան ստուդիաների հետ կապ ունենա, խնդրում եմ այսքանը դրեք, պետք չի բոլորը։ Всё, հա, լսում Ժամանակ ես։ չունենք։ Հա, լսում եմ։ Վերջ։ Չենք հասցնելու։ Էդի առանձին
Կժարի տանենք ուտենք վերջ։ Հարվեր։ Հարուտ վերջ դու հանգիստ։ Կնոպկան որտե է ստու։ Հիմա տոմատը լցրա այդ բանը։ Վրեն, մտած ձեռնես թացը։ Պարային դպրոցը ինչ եք անում այնտեղ։ Ում եք պարացնում, ինչ եք սովորեցնում, ով է դասավանդում։ Էլի։ Սանիկներ ունեք։ Մի քիչ է։ Գոր համբեր էլի քո։ Ջուր լցրա։ Հարուտ լցրու լավ։ Պիտի լցրի սրա վրա։ Հիմա նանան եւ մաղադանոսը հայրեն, լցրա։ Չէ, դա մի դրեք, պիտի լցնի։ Չեք հասցրելու։ Ես տեսակ, ես ուզում եի որ այս տղեն հարսանիքի բարեր։ Չէ, չտնկի։ Ահա։ Մի քիչ թող մնա, մի րոպե։ Եվ Ջերոցից հետո ժամանակ ունենք։ Universal Dance Studio։ Ջերոցից հետո ժամանակ ունեք որն է, որ ջերոցում եղավ, զրուցելու ենք։ Կանանք։ Всё, դե լցրա, լավ, այնց ծմբուկի վրա լցրա։ Բայց սա խումա մնացել։ Հարուտ մի արա, էդի թոմնա այ բալա։ Լցրու, ահա։ Լավ։ Պատի։ Շատ լավ է։ Давай, բեր, Հարուտ, բեր, շուշուտ։ Մստե հավաքեմ ես թե։ Չէ, պետք է հավաքել։ Դե դուք հավաքեք։ Դե հավաքրտենք էլի, հիմա սենց քանչի հո չենք Սենց ասեմ ինչ արա, ափսեների մեջ սենց մի քիչ այդ Այնտեղ կողքի ստուդիայում էլ հավաքելու բան կա Հարուտ։ կտրատած այդ կանաչի սենց լիցրա դիզայն մի քիչ արա որ գեր։ Դիզայն մի քիչ արա։ Все-таки կնոջ օգնող ամուսինը։ Մտածում եմ։ Նա ես էլ վիցիկ դանա։ Չէ, դե սպասի քո հերթին կասեմ, խոսամ քո մասին։ Կբարձանամ բեմ քո հերթին։ Կապ չունի որ հումա լինելու, բայց Մի քիչ այդ կանաչից գոնեք ուտեմ։ Ես մի սխալ բան արեցի։ Ես գոնե մի հատ ձուպտի հետս բերեի, որ տեսնում էի, չէր ստացվում, մի հատ գլազոկ գցեի պրծնեի, էլի, ուֆ։ Հիմա հենց պրծավ պիտի բացենք հանենք մեջից։ Ինչը պրծավ։ Հենց պրծավ պետք է մատուցես։ Այս տղուն։ Ստե։ Դու դեռ պետք է ստեղ լցնես։ Ուղղակի ստենք լցելու։ Թե ինչ որ բանի մեջ ենք, էլի, թե։ Շատ։ Բայց ես դες ասեմ որ սմբուկի շատ է փածը որն է։ Մարդկա հումել է ուտում սմբուկը։ Դե լավ, հիմա ինձ մնացել է տեր լցնեմ մենակ։ Լավ։ Բան է, մի քիչ լոլիկ կտրատի սենց լուսնաձև։ Հում սմբուկ սիրում եք։ Երբևիցե չեմ փորձել։ Հում սմբուկ չեք ուտում։ Իսկ Eldorado հիպերմարկետների ցանցի ակցիայի մասին գիտեք։ Ոչ։ Էս յանի վրա մի նկարեք, էլի ժողովուրդ, ստե Հա, մի հատ մաքսիմում մի երկու լոլիկ կտրատի տենց Տանը ունեք ինչ որ 5 կենցաղային տեխնիկա։ 5 կենթավ։ Օй, 5 Ոնց է լինի կլինի։ Կլինի։ Վերցնում եք այդ 5 կենցաղային տեխնիկան, գնում եք Eldorado հիպերմարկետների ցած, եթե կարող եք տանել իհարկե։ Հա, կապ չունի, որ այնտեղից չենք գնել։ Կապ չունի, բացարձակ կապ չունի։ Հանձնում եք իրենց մեծ զեղչերով գնում եք նույն տեխնիկայից, այսինքն եթե հանձնում եք թեյնիկ, առնում եք թեյնիկ, եթե հանձնում եք Իսկ եթե մեծ կենցաղային տեխնիկա, օրինակ սառնարան, իրան գալիս են ձեր տուն, ձեր հին սառնարանը վեկալում են, տանում են, փող են տալի դրա համար ձեզ։ Հետո գնում եք իրենց մոտ եւ գնում եք նոր սառնարան մեծ զեղչերով։ Eldorado հիպերմարկետների ցանց ուտիլիզացիա ակցիա։ 1 րոպե 8 վայրկյան մնաց, ինչ թվում է որ մի 20 վայրկյանից կարելի է քնարիկ մի հոզի։ Մեկը պատրաստ չի, չէ, հուզվելու բան չկա, մեկը չի է։ 20 վայրկյանը հերիքա։ Ես հում սմբուկ կերա դու ասում ես մեկը մի հատ էլ ուտեմ։ Օ։ Բաղ ձեռները Ամեն չեն ինչ արել էր։ Զինված, այդի ինձ թվում է որ ձեռնոցների պահը կոմոդ այսօր հիանալի ստացվում է, այո։ Մայքլ Ջեքսոնի ձևերարեցի։ Ասեմ որ մնաց 38 վայրկյան եւ պետք է հանել եւ տեղավորել երկու ափսեի մեջ Հարուտ։ Շուտ արա։ Չէ, վայ հանգիստ մի րոպե։ Մենք Չի բացարձակ չի լսում։ ինչ որ կարող ենք արեցինք։ Այո։ 25 վայրկյան Հարուտ երկու ափսեի մեջ պետք է տեղավորես 20 վայրկյան արդեն։ Ձեռդ այդ մյուսը չկպցնես հանկարծ։ 17 վայրկյան, 16 վայրկյան։ 11 վայրկյան։ 7 Սրեք, մեկի մեջ չի ասելու դնել։ 4, 3, 2, 1, վերջ։ Հա լավ մի վարքյան։ Վերջ։ Հասկացանք լավ դե վայը։ Չի կարելի։ Հա պայմ մոտենց կիսատոչեր մնալ նորմալ չլցեինք մեջ։ Տարբերությունը ո՞րն է որ սա։ Մեկը հումա։
Ես կարող եմ հաստատ ասել, որ հարութը շատ լավ պարուղ է եւ վերջակետ դնեմ այստեղ։ Որն է ստանելու հակառակորդ թիմին։ Ոգելը որն է տանենք։ Մեկ չի եփե։ Ապե լավ է ինձ գբերես կավա գիտես։ Գիտեք, այս ուտեստը ինքը մի քիչ հումմսով է։ Ինքը ուղղակի ձևներ տենց։ Մսով եւ սմբուկով։ Այո։ Եւ առհասարակ հում Ընդհանրապես կանանչի։ ջեռոցը անիմաստեր ինձ։ Լավ։ Ուրեմն դու այսօր տանը կուտես հումիսը, հումսմբուկը։ Այ ես համաձայն եմ, ախր դրա ձևն է տենց, ժողովուրդ ջան։ Բեր ախպեր ջան, բեր։ Ձերքերի դալար հարճան։ Հələ պետք է ինչ այ ախպեր։ Ստե մի հատ այսենց նավսյակի։ Մեզ առողջություն։ Ինչ ասեմ, ամփորձանք։ Հետ հաջողություն։ Մաղթանքները ձեր։ Ով կուտի, ամփորձանք կուտի։ Տենց։ Ուտելիքի անունն էլ տենց է, ով ուտի, ամփորձանք կուտի։ Սմբուկը հումմսով։ Ինչպես ասել է Գերցենը, կարևոր չի սմբուկը հում է թե ոչ, կարևորը մարդը սմարթ լինի։ Վերջ։ Ես չեմ կասկածում քնարի ահավոր շատ համով այփում, բայց էսի որ հարութը սարքեց, իս արդեն որ կլինի արի դավա ես ինձ թորների իմ հարութը, հարջան ինձ ներող լինես, այն որ դու իմ ընկերն ես, դու իմ աղբերն ես, հարց չկա, բայց ես սա չեմ ուտելու։ Ես ավելի լավ արի որ քեզ չմերժեմ, աղբերս, նայ, քո ազիզ խաթր համար, պամիդոր։ Գյուր չէ կդրել։ Շատ համով ապեր։ Մի քիչ որ աղցաներ գիտես, որ ընկերդ աղի շատ է սիրում։ Շամ խոր չեմ տա ուտես։ Հələ մեկ պետք է տուն գնանք։ Լավն է, բայց սոտեքի արիդա թորցն։ Օր, այստեղ։ Համենայն դեպս Մի բուրը րոպե։ հաճելի էր։ Շատ ավելի համով կլներ, բայց Այսինքն գիտես ինչի մսրի է արի համով հար։ ասենք։ Այն Որ որ շատ ավելի համով կլներ, որ ոնց որ դաշտու որս Լրիվ ալես ու պատրաստ տեսկի լիներ։ սահում ուտես, էլի։ Այսի տղամարդու ուտելու մանա չոլերում, բայց ոչ ստե։ Բայց համենայն դեպս ձերքերի դալար աղբերս։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, կրկին միասին ենք եւ շատ ուրախացնում է դա ինձ, ես լավ տրամադրություն ունեմ, վստահ եմ որ դուք էլ եք լավ տրամադրված, բայց իմ տրամադրությունը կախված է նաեւ այս կերակրատեսակից։ Տեսեք, որ մինչ այժմ լավ է տրամադրությունս, մինչեւ կերակրատեսակը բացելը։ Առաջին տպավորությունս նպաստում է իմ տրամադրության անկմանը։ Այստեղ միս է կարելի ասել, որ խառը իրավիճակների արդյունքում է ստացվել, հենց այդպես էլ խառը կերակուր է ստացվել, համային ոչ իման չկա, ասում եմ, ճիշտ եմ ասում, ընդհանրապես միսը երևի համեմված էլ չի։ Այ Խոհարար Արմենը եւ խորտատու Շարմաղը պատրաստ են։ Ես, այսպես ասած, պարզապես այստեղ հանկարծակի եմ հայտնվել, կներեք ինձ այսօր, ես էլ ձեր հետ եմ լինելու, եւ գախնի բաղադրիչը, որը որ կարծես թե արդեն այստեղ է։ Տարադադան, տադամ։ Հավի կրծքամիս։ Կրծքամիս։ Շարմաղ, ինչ ենք պատրաստելու այս կրծքամսից։ Ոյ, ճիշտ ասած մեր շատ սիրելի ուտեստն է, փորձենք Ձեր շատ սիրելի ուտեստը անվանում ունի, որ Այո, հավի փաթեթ։ Հավի փաթեթ։ Այո։ Ընտանեկան փաթեթ։ Ինչ որ փոստի հետ կապ ունի դա։ Ոչ։ Փոստապարների հետ։ Ինքը երևի ուտելիքը փաթեթի տեսք է ունենալ։ Փաթեթի Այո։ տեսքը։ Դե լավ։ Հավի փաթեթ կուտենք կատլետ։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ ձեր սիրելի ամուսնյակին բացատրեք, թե ինչ է պետք բերել հավի փաթեթ պատրաստելու համար։ Արագ ես ասելու, ասում եմ նա։ Մեկ րոպեն գնացինք։ Փորձեմ շեֆ։ Ուրեմն բերում ես շերտավոր խմոր։ Շերտավոր խմոր գոմաշ։ Կարծում եմ ձուն բեր մի անգամից, մի հատ ձու բեր։ Մի հատ։ Ահա մի 3 հատ շամպինյոն։ 3 հատ սունկ շամպինյոն տեսակի, այո։ Շամպինյոն։ Մի հատ գազար։ Մի հատ գազար։ Մի հատ սոխ։ Գազար, սոխ։ Մեծ, փոքր, միջին։ Կապ չունի, բեր, մի հատ գազար, մի հատ սոխ, համեմուկներն եմ ասում, աղ, պղպեղ։ Չի խանգարում, էլի, պարողներին չի խանգարում։ Չերի լոլիկ բեր, մի քանի հատ։ Մի 3 հատ 4 հատ ձևավորման համար։
Արագացու։ 25 վայրկյան, 20 աղ պղպեղ, Աղ, պղպեղ, սև պղպեղը, ծիտրոնը, ցիտրոնը, յուղը ունենք, յուղը ունենք, այո, 10 վայրկյան, Սոխը, կարծես թե ամեն ինչ կա։ Փաթեթավորման համար կարող ես կանաչի կամ մարոր, մի բան բեր։ Արագ, 3 վայրկյան, 2, 1, վերջ։ Հավի փաթեթ կամ փաթեթահավ պատրաստելու համար մեզ հարկավոր է բելգիական յուղ ռեդի, հայկական սառեցված շերտավոր խմոր դոմաշնի, ուրա, 3 հատ շամպինյոն, 1 հավգիտ, չերի տեսակի լոլիկ, 1 գլուխ սոխ, գազար, կիտրոն, աղ, սև պղպեղ աղացած։ Կարծես թե ոչինչ չենք մոռացել բացի ալուրից։ Բացի ալուրից աղ է, այո։ Ալուրը մեզ պետք է վերջում, այդ իսկ պատճառով 10 րոպեից խաղը սկսելուց հետո դուք կարող եք սեղմել խուճապի կոճակը, շատ գեղեցիկ ձևով գնալ եւ բերել ալուրը եւ տրամադրել ձեր սիրելի ամուսնուն։ Ունեք ուղիղ 25 րոպե ժամանակ, եւ արդեն եթե բոլորս պատրաստ ենք 3:04 կարող ենք սկսել։ Հակի, որովհետև կտրատելու ես, տախտակը բեր։ Ինչ ենք անում, որ հասկանա հերոստատիտողը։ Միջուկը սկսենք լցոնից։ Քանի որ ամենը, այո, լցոն ենք պատրաստելու խմորի համար։ Արմենը այնտեղից Հարութին հարմար չի։ Մաստեր կլասեր է տարի սոխ գտնելու։ Տեսնենք թե ինչպես է նա մաքրելու սոխը եւ Չէ, չգովեմ, բայց խոհանոցում իրոք կա։ Նա ինչ լավ է մաքրում։ Բարի, սա ինչ եմ անում, կտրատում եմ մանր։ Մանր կուբիկներով կտրատի, սոխարացի։ Կներեք էլի։ Այո, ինչ է։ Այդ կլպելու ձևը գիտեիր, պաստոր, է։ Ես քեզ հուշում եմ, դու ինձ չէիր լսում։ Ինքը ինձ კი չէր լսում, որ մնաց քեզ լսեր։ Չէր է նայում քո վրա։ Մանր արմ Դե դու ինձ կտրատի։ մի խանգարի ու կողքից հետևի թե ընկերդ ինչ Ոչ, որ մի քիչ Այս խոսոր է լինի, ընկերությունը, փորձի տեսնում սոխարացի, սոխ կտրատես։ Սա Չէ, իրոք շատ լավ է աշխատում, չեմ ուզում գովեմ, բայց կարամ թույլ տամ գովամ։ գովեք։ Մի հատ նայում ես տանակը ոնց աշխատացնում։ Նայ մի հատ։ Պարապել եք դուք տանեմ, հաստատ։ Լավ, ուզում եմ հասկանամ, բացի խոհանոցից որտեղ է ձեր առաջին օգնականը։ Տնային գործերում։ Կներեք ճախոնտունը սոխա կտրտում երևի։ Ես խնդրում եմ մի հատ ինչ-որ դիրք ընդունեք արձանային։ Սա իդեալական հայ տղամարդու կերպարը։ Սա է։ Փոշեկուլ անում է, փոշի մաքրում է, խոհանոցում օգնում է։ Դե ինչ, ձեր բախտը բերել է։ Այո։ Բայց ես խնդրում եմ բոլոր մնացած հայ կանանց, որոնք որ այսպիսի ամուսիններ չունեք, մի հուսահատվեք։ Դաստիարակեք ձեր ամուսիններին։ Քո սոխերը ամեն մեկը այսքան են, դու կարար չկտրտես։ Իմ սոխերի ձևները տենց, ոնց որ հում սմբուկը հում մսով էր, նենց է սոխերն էր մեծ։ Վիճում եք ինչ-որ հարցերի շուրջ։ Օրինակ ձեր վերջին վեճը։ Ավելի շատ երեխաների հետ կապված։ Երեխաների հետ կապված, այսինքն նա երեխաներին առումով, ասենք։ նա երեխաներին պաշտպանում է։ Շատ շաքար տղա է, շատ։ Բոլոր հայ տղամարդիկ Հիմնականում հա։ երեխաների պաշտպաններն են իրականում։ Այ ոչը քաշի դուրս է գա։ Դրանք բոլորը կուբիկներով ես կտրատելու։ Ինչ եք ուզում երեխաներից ձեր։ Ինչումն է խնդիրը։ Դասերից եք դժգո։ Ուղղակի մի քիչ ակտիվ են, չորել չեն։ Ակտիվ են, որ ասում է տղա են երկուսն էլ։ Մի քիչ երբ որ սահմանը անցնում են, արդեն իմ առօրյանա ծանր դառնում։ Ինչպես ասել է Մակարենկոն, երեխան եթե ակտիվ չէ, ակտիվացնում է։ Դրա համար ինձ թվում է դուք։ Մեծ քերիչ է։ Ինձ թվում է այնտեղ կա քերիչ։ Ինձ թվում է Արմենը փոքր ժամանակ գնացել է կտրատելու դասներին, այո։ Գախնիկ ասեմ, իմ սկսերն էլ շատ լավ խոհանոց։ Ինչ եմ անում, Շամ ինչ եմ անում։ Քերիչ ես բերում։ Դիմում ենք բոլոր հայ օրորտներին։ Մաքրելապես։ Օրիորդներ, ամուսին ընտրելուց առաջ տեսեք թե ինչպիսին է ձեր ապագա ամուսնու կամ ձեր ապագա սկեսրարը խոհանոցում։ Եթե լավն է, ուրեմն ձեր ապագա ամուսինն է լավը կլինի։ Նայ ոնց է քերում, նայ։ Հələ նա ինչ արագ։ Այս ընթացքում Բայց մոտ քերելու բան չկար, որ լներ ես է տենց քերեի, թե չգիտես ինչ։ Այս ընթացքում թե ինքը չկարողանա 8 սիգարետ էլ ծխի։ Այդի Արմենն է, արագաշատ։ Համ ծխի, համ գանի, համ սեն։ Ալուրը եփ պետք է խանց։ Ալուրը կա, մաքսիմում միլք։ Խնդրում ենք մաքսիմում միլքին ալուր բերի, հարկ, մաքսիմումը կարող է գալ, մինչև մեր ալուրը գա, մենք կարող ենք վայելել այելո կանաչ ձիթապը։ Սիրում եք։
Սակուտեք, հետո տանը մարտինիկ կմեք։ Շարմաղ մեծ փոքր։ Քարակուս ասում քարակուսնով, հա, մանրով։ Չէ, դա չէ։ Փոքրով արմ, Շրջենկո։ Տենց, հա։ Նա քերուցելա ճիշտ քերում է ախր։ Ամեն ինչը։ Սենց չի քերում, վերևից ներքև, վերևից ներքև։ Օ, եկավ մեր օգնականը։ Օ, մաքսիմում Ողջույն։ ալուր կբերեք։ Մաքսիմում միլկը ձեր ամուսնու խոսացնում է։ Հաստատ կին է։ Ես միշտ մտածում եմ։ Երբ եթե տղամարդու խոսացնում է, ուրեմն կին է։ Ես տենց եմ դաստիարակել, չգիտեմ։ Աշկով տվեցիք ինձ ոնց որ։ Ինչ պատահեց։ Ալուրը խնդրում եմ բերեք Մատերը մաքսիմում։ զգուշ, մենակ մատեիցը զգուշ, Շնորհակալություն։ ձեռնոցը, Շնորհակալություն։ ահա, այդտենց ավելի ճիշտ կլինի արմ։ Չպարեց ձեր հետ։ Դաստիարակված ամուսին է ուրիշ կանանց հետ չի բարում։ Լավ։ Կծկամիսը վերցրու բաժանի 2 մասի, ինձ մեզ մի կտորը մի կեսը բավական է։ Հարութ, Հա ջան, ուզում ես։ այելո։ Դու ձեթուն տեսած տղա ես Հունաստանում։ Այ եւ վայելի մեր հայկական Երիքա այսքանը շարմաղ այսքանը երիքա։ Չէ, լավ, արա, մի քիչ տաշտել ես էլի, բայց ոչինչ։ Գնահատականը։ Արմենը պուճուրված համպարի է գնացել, համ է կուխնյա։ Ավելի շուտ կուխնյա է գնացել հետո։ Էս էլ Հարյուր ջան կուխնյայում եմ մեծացե։ Ո կուխնյայի մեր բարում։ Սիելի տիկնը։ Ար մի փոքր կտոր էլ կարաս, մի փոքր միսել այս եզրից կարաս կտրես հանես։ Մի վարքյան Գորջան։ Այ Ալեքսանդր Մակեդոնացու գեները որտեղ են խոսում, տեսնում եք։ Այելո, իսկական ձիթապտուղ։ Այելո, իսկական դիտապտուղ դա ասեց մարդ, որը որ ունի հունական արմատներ եւ զեյթուններում ամեն ինչ Շարմաղ հերիք չես կանեմ։ ուսումնասիրել է։ Սա ինչ եմ անում։ Հիմա այդ ամենը տապակը բերում ես, դնում ես, գազը միացնում ես, դնում ես, յուղը լցնում ես, թավան։ Այո։ Նորմալ է։ Մատի ուժ պիտի զարգացնի։ Մատ է սկաչայի տանում։ Յուղը ավելացրու։ Յուղ, այո, ռեդի յուղ, բելգիական չի պարակում խոլեստերին եւ գթալ բեր, GMO։ Արմ, գթալ բեր, մի հատ ճաշի գթալ բեր, կամ ինչ կլինի։ Տանը իրար ինչ եք ասում, արմ, իսկ ինքը ձեզ շամ։ շամ, արմը եւ շամը։ Մի ճաշի գթալի չափով հələ։ Եթե տաքսի ունենա, կանոնավոր։ Մի ուզես մի փոքր էլ ավելացրու արմ։ Շամարմ։ Իշտիրազել եմ դիզայնի ստուդիա ունենալ, որ դիզայներական կենտրոն։ Փորձենք իրականացնել այդ անվանումը։ Ինչ եք ուզում։ Դիզայնի կենտրոն։ Ինչ որ դիզայներական ստուդիա, ձևավորումների հարսանեկան, բարագն, հա, երազանքսը չեմ ուզում որ լսվի, հա, ասում են չէ երազանքի մասին չի կարելի բարձր, ցածր խոսենք, իսկ ներեցեք կուտը։ Ոչ մեկ չի լսում, ոչ մեկ չի տեսնում։ Ինչ եմ անում։ Հիմա, թող մի փոքր տականա, այդ ամբողջ կտրատածն է, սոխը լցնում ես առաջինը, այդ ամբողջ կտրատածները, հա, տապակելու ես, սար։ 10 րոպեում է փելու, հա։ Արել խմոր պետք է բացի։ Ինչի մասին է խոսքը։ Արմ, լավ, չեմ տեսնում, փորձեմ։ Ինչ, կարող եք թրջկոտել նոր։ Լավա, նորմալ է։ Տարածի մի հատ, խառնի, տարածի։ Ստեին ասի, առրահատ է կհասցնես։ Էդի ինձ թվում ամբողջությամբ լցրու դա, հավնել, ամբողջությամբ լցրու ու խառնի։ 11 րոպե։ Արմ, հավի լցրու, հավը։ 11։ Հարութը հուշում է, որ մնացել է 11 րոպե։ Իսկ փաթեթները որտեղ պիտի ջեռոցում հետո։ Հա, ջեռոցում ենք տեղավորելու։ Բան չի մնացել չաղ։ Գորջան, հիշում ես որ Հարութին ասեցիր, որ որոշել ես ուզում ես, այսինքն մի քիչ աղար արմ։ Որ Հարութը քո հարսանիքների երեխաների բոլոր մի ոչ մի աղջիկ ու դրա այդ պայմանով դու օգնեցիր։ Որ խնդրեմ խառնես։ Դու կպարեք իմ հարսանիքին։ Անպայման Հարութը որտեվ մենակ չի ապարելու։ Բայց Հարութը կնոջ հետ ապարելու։ Վրազ օգտագործեց։ Ահա, լավ է, խմորը բացելու համար կարած բացեց հենց այդ տախտակի չափով արմ։ Լավ եմ խառնում։ Շատ։ Գրտնակը ուրա գրտնակը։ Օй, Գրտնակը որտեղ ես։ Վերցրեք շիշը։ Շիշը ճիշտ է ասում, ճիշտ է, շնորհակալություն գոր օգնության համար։ Վերցրեք շիշը եւ օգտագործեք։ Ահա, փորձի դա բացես։ Այո։ Արմ եզրերից կկտրես, ուզում ես տախտակը հանի, որ հեշտ է։ Մի քիչ էլ բացի։
Մի փոքր էլ բացի։ Երեք չի շամ։ Հա, փորձի մոտավորապես մի 10 սանտիմետր չափով մեջտեղի միջուկի համար տեղ պահես ու եզրերը կտրվածքներ տաս, ոնց ասեմ, տոնածառի տեսքով։ Տոնածառի Որ հետո ստացվի իրար վրա։ Հա, երևի այսպես պետք է կտրատել։ Հա? Ահա, եզրերը այս տեսքով։ Մոտավորապես մի Ժորժան, սրա մեջ է հարմար լինելու դնել։ Երևի հա։ Okay։ Ես պատկերացնում եմ, լավ, շնորհակալություն Մաքսիմում։ Շամեսի պատրաստ է։ Ես ռիսկ չեմ անում։ Օգնությանը դիմեմ ու գամ, որովհետև կարող ես մի հատ Ինչա պետք է։ Փորձել։ Կարող ես փորձել։ Միսը, հավի միսը փորձի գույնը։ Տաշը ժամանակ ունի փորձելու։ Հոյակապ հավի միսը ասում է։ Հումա էլ մի սուտ հա։ Հիմա սա լսնում եմ ստեղ։ Հա, մի փոքր ուղակի իրան ուզում ես ափսեի մեջ դատարկի, որ մի փոքր սառի գոնե, մի փոքր։ Այդ գազարի կողքը լցրու, ոչինչ։ Իսկ այդ սառելը ինչ նպատակ ունի։ Ոք ինձ թվում է տակ-տակ խմորին, կարոս կամ միանգամից։ Որ խմորին այդքան տակ-տակ չկպչի։ Դու կտրվածքներ արա այդ ընթացքում։ Հերիք չես քան զանգվածը։ Նորմալ է։ Զանգվածը հերիք է, կտրվածքները արված են։ Գազը անջտի։ Անկամ գազն է անջատած, Հարութ։ Լավ, արի փորձենք լցնենք, որպեսզի ժամանակ չկորցնենք։ Ահա։ Արմ երկարությամբ իրան ուղղանկյուն տեսք է ստացել։ Կյանք արդեն կարես չասես, ես արդեն всё հասկացի։ Ինձ թվում է, որ Արմենը լոտոյով նաև ֆայմ է շահել, այդ իսկ պատճառով։ Հիմա այդ կտրվածները Ես էլ իրեն եմ շահել։ Դա հեչ, դուք իրար շահել եք։ Տարարադա։ Արմ մի քիչ արագ, որովհետև դեռ ձուներ պետքա կոտրենք, որ Ասեմ, որ ժամանակ քիչ ունեք։ Ոսկի գործ է, էսի յուվելիրնի գործ է, էսի։ Նայ, մի հատ վեր կա։ Մի հատ նայ ինչ ձևավորում ինքը։ Ձուն հետո կոտրելու ես ձուն, հարի ու մի քիչ քսի վրան խմորի։ Սա ձեզ նվեր, սա ձեզ սիրելի ամուսնուն, օկրիլ, օգտակար է սրտի համար, աչքերի համար, ուղեղի աշխատանքի համար, գրիլի յուղ է, բնական գրիլի յուղ։ Ինչի մեջ եմ ջա։ Մի փոքրիկ այդ պիալկան կարաս բերես, պիալկան, մի հատ է պատարակախբեր, որ մի հարես։ 4 րոպե, ժողովուրդ, 4 րոպե։ Արագացրու, արագացրու։ Մի փոք հարի, խոզանակ երևի չկա, չէ խոհանասեն, տեսնենք։ Խոզանակ։ Ոչինչ ես զերով կքսեմ։ Լավ, ոչինչ։ Նայ ինչ արագ է աշխատում։ Հարել է նայ։ Խոզանակ։ Ահա, կա, շնորհակալություն գոր։ Լրիվ նապաստակա։ Հարել է։ Այդ հյուսվածքների արանքով քսի, ահա։ Ես հասկանում եմ լրի, որ դուք ձեր ամբողջովին պղպեղ ու ցիտրոն ու վերջ։ Ուսերը դրել եք Զանուսի ջեռոցի վրա, բայց արագացրեք։ Արմ։ Այդ սլայոնի խմորը չի եփելու շուտ արա։ Ցիտրոն ու տեղավորի տապակի մեջ ու դիր։ Դիր ջեռոցը։ Շուշ։ Դրեք այստեղ։ Այ ես էլ էի տենց բաներ էի անում։ Ձեր Ես ձեզանց շատ եմ ինչ-որ այս վերջերս։ Մեծացել եմ էլի արդեն, տարիքս։ Ահա, սիո տեղը փոխի։ Ոյ։ Ահա։ Ինձ թվում է այսօր մենք բոլորս անառողջ ենք տուն գնալու։ 2 րոպե եւ 52 Լոլիկը։ Արմ, դա երևի թողեմ քո վրա, որտեվ դու դիզայնի մեջ ես։ Կենցաղային տեխնիկա ընտրելիս։ Էլի իրար հետ։ Հարութի հետ։ Հարութի հետ ենք մի քիչ կտրում։ ես դա վստահում եմ իրեն։ Հարութին եմ դիմում։ Հարութ ջան, վերցնում ես ընկերոջը տան հին կենցաղային տեխնիկա, տանում եք, հանձնում եք Eldorado հիպերմարկետների ցած, որտեվ այնտեղ ուտիլիզացիա ակցիան է։ Չերի ճյուղերից չես բերել, չէ՞ լոլիկի։ Նա ոչ։ Չերի ճյուղերից մեզ ինչպես ասել էր Թութակը մեզ սիրված մուլտֆիլմից, մեզի պոչեր պետք է չերի։ Ահա։ Բան չմնաց։ Չմնաց։ Օ, սա մարտահրավեր էր։ Սա մարտահրավեր։ Դու ավելի լավ ես։
40 վայրկյան մնաց։ Իս թվում է պատրաստ է։ Դե որ ձեզ Ես վստահ եմ ինչ-որ։ Հələ։ Պատրաստ, հանեք։ Արմ տեսնեմ, տոկը բայց։ Ախորժելի տեսք ունի։ Շատ։ Հոտնել է Փոքր ախորժելի։ ինձ կարծ, նո, ոչինչ։ 30 վայրկյան։ Փորացավով են գնալու, արագացրու։ Կարող ես 2.5 չանել կամ նա իտես Ոնց չանել, եթե տեղ պետք է տանի։ Եղել է։ Գիտես ինչ, դիր ուզում ես դիր ու մի կտորել կտրած դիր իրան։ 14, պետք չի կտրել, իրան կկտրեն, այ մարդ, դուք գորշն եք, կարող է տեղադրեք։ 8, 7, 6, Մորը կացնես մի փոքր։ 4, 2, 1, վերջ։ Դե լավ, Տեսնենք։ Ես խնդրում եմ տարեք, որն եք տանելու ձեզ։ Ամենալավը տանամ ընկերոջս։ Դե տարեք։ Իմի հակառակը Օպրեսարմ, ընտիր է։ Հələ դավայ։ Ապեր հանգիստ երեք, միսը հաստատ էփած է խմորը խաչապուրը խմոր է, էլի միանգամից արդեն եղած է։ Բարի ախորժակ ձեզ։ Օպրես։ Ձեր մաղթանքները խոհարարին, որը որ փորձելու է ձեր հիանալի ուտեստը։ Բարի ախորժակ սկսնական։ Առաջինը բարի ախորժակ, կարելի է մի փոքր առողջություն մաղթել։ Դե ինչ, միացեք մեր նոր փաթեթին եւ բոլոր հավերը կլինեն ձերը։ Ինձ թվում է Արմենը իմը չի կերե։ Հա, քոնը Կողքի հաստատ ավելի պամիդորները լավ է։ կերած կլինի, բայց ես չեմ կարող այս չուտեմ, որտեվ նախ ինքը շատ ախորժալի Հոտ տեսք քաշեմ։ ունի, երկրորդը ահա որ սոված եմ։ Շատ օպրեսարմ, ընտիր սարքել է։ Մի քիչ կարող է խմորը հում լինի, դու է առաջինը դու փորձի։ Ինչի՞։ Խմորը եղել է։ Ոյ համովայտա։ Լավ դե դուք եր ես ստեղ նստեմ այդ ընթացքում։ Դու չես ուզում։ Չէ, մերսի։ Անուշարա։ Հարջան, լավ, հետ։ Հացելներ էդի արժեր փաթաթել մեջ ուզել։ Всё, լավ։ Մի վարքան։ Աստեղ մի քիչ արդեն չի եփվել, բայց որ ուզում ես ճիշտ ունեմ։ Վայ, Միկի։ Լոլիկի։ Ա դու չգիտես իա։ Այս լոլիկի։ Հարկշտացա։ Հալուրջ ես դրանք արդեն մի քիչ բանա այդ դրանք։ Հա մեկը կամերաները ստոպա ինչ ես ուզում թե ուտեմ վայ։ Հալուրջ եմ ասում, հում այսքան մասը մնացել։ Հա այս գունդը չեմ ուտի։ Հա լավ է տկեր։ Բարեկամներ, տեսնենք թե երկրորդ թիմը ինչ է պատրաստել։ Արդեն սովորույթ է դարձել նույնիսկ իմ ամենօրյա աշխատանքի, հիմնական աշխատանքի ժամանակ յուրաքանչյուր կացը բարձրացնելիս արդեն զգուշանում եմ։ Կափարիչ իհարկե բարձրացնելիս խմոր է ինչ-որ։ Բարեկամներ, խմոր երբեք հում չուտեք, շատ վնասակար է առողջության համար, բայց այստեղ համերի ինչ-որ մի բան կա, մի ագրեսիա կա, ինչ-որ մի բան կա, կարծում եմ հենց համերի իմաստով պիտի մի քիչ կերակրատեսակ ագրեսիվ լինի, բայց խմորը այնուամենայնիվ հում է մատուցված, համերի առումով այստեղ ասում են չարյաց փոքրագույնը, կարծում եմ սա հենց այս դեպքի համար է ասված, այնուամենայնիվ ես հույս ունեի, որ գնալով մեր մասնակիցները ավելի ուշադիր կլինեն խոհարարական գործունեություն ծավալելու ժամանակ, բայց դեռ մենք անելիք ունենք ձեզ հետ միասին։ Շնորհակալություն։ Եկավ այն բոլորի կողմից սպասված պահը, երբ որ մեզ միացավ մեր երկրի լավագույն շեֆ խոհարարներից մեկը, պարոն Սեդրակ Մամուլյանը, բարև ձեզ։ Բարև Գորջան։ Ինչպիսի տրամադրություն ունեք այսօր։ Վայ, այն տաղավարում տրամադրությունս շատ վատ էր, մտածում էի նույնիսկ, թե այս պատրաստողները, կերակուր պատրաստողները, ինձ մի տեսակ թված, թե ներողություն եմ խնդրում, մանկապարտեզի տենց երեխաներ են, ասում, տեսնում եմ հասուն մարդիկ, իսկ բայց լավ պարում են, կերակրատեսակ պատրաստելը շատ լուրջ գործ է, չեմ ասի, թե բարի տենց հակադրենք, բայց իրականում շատ լուրջ գործ է, եթե մենք վատ կերակուր ուտենք, լավ չենք բարի, ուղղակի տեսեք այստեղ
Այդ կարա դնեք այն կողմ, պետք է։ Կերակուրը եւ պատրաստողը համերից սիմֆոնիա է պատրաստում։ Կոմպոզիցիա, նկար, տարբեր գույներից, այս համերից։ Այս մսի մեջ ինչքան Խորեոգրաֆիա ինչ։ Այս մսի մեջ ինչքան փնտրեցի, դուք եք պատրաստել։ Այո։ Ոչ մի համային բան այդպես հենց այնպես ուղղակի ինչ որ մի բան տակածված էր։ Հա թեթև տակածրել էին, իրա ձևն էր տենց։ Այստեղ համեր կար, որքան ես ճիշտ ասած մտածում եմ որ այստեղ էլ ընդհանրապես համ չեմ գտնի, բայց մտածված էր եւ այն կերակրատեսակները, որոնք այս կամ այն կերպ կամ լցոնված են կամ փաթաթված են, զգայուն համ պիտի դրվի, որ մեջը մնա, էֆեկտը դա է։ Համեր կար, բայց հում խմորը բացարձակապես ուտելի չէ։ Շատ վտանգավոր է։ Շատ վտանգավոր է։ Երկրորդ մասը։ Բայց այնուամենայնիվ ձեր համարձակությունը գովելի է։ Ուղղակի եւ տղամարդիկ եք, հա, ոնց որ պատրաստ։ Այո։ Բայց խոհանոց չմտեք։ Իդեալական տղամարդուն այդքան գովեցինք, պարզեց, որ լեվելը ցածրացավ։ Բայց հարու դու ես հում խմոր լրիվ կերակ։ Ես կերել եմ շատ համովերի։ Շատ սիրում ես հում։ Ես հա, այդ էլ հում էի պատրաստել են սմբուկը մսով։ Ես տենց հում Հարու ջան, հում խմոր որ ուտում են, ցավը այստեղից գալիս է, այստեղ ուղանցում է, այս ուրսով դուրս է գալիս։ Զգուշեղի ձաղ ոտից սկսել։ Արդեն դուրս է եկել։ Ռակաշետով դուրս է գալի։ Դե բայց միևնույնն է, պարոն Մամուլյանես, երկու հիանալի պատրաստված ուտեստից մեկը առանձնացել է եւ այստեղ թաքնված է, ես չգիտեմ որն է դա, նվերների ժամանակն է եկե եւ իհարկե ռեդի յուղերից հետո նվերը բելգիական ռեդի յուղեր քնտրեմ սա ձեզ հարուտ բռնի մաքսիմում միլկը ունի պատրաստված նվերներ ձեր համար մաքսիմում միլկ Եփած մաքսիմում միլկ է ձեզ նվիրում, կարող եք տանը օգտագործել, չտարապել էփելու պատճառով, հիանալի կրեմեր են ստացվում սրանից, պատրաստած է սիրով եւ սերով։ Մաքսիմում միլկը այսօր շատ էր ուզում պարեր մեր հանրահայտ պարողների հետ, բայց պարողները զբաղված են, կարծես թե ուրիշ բաներով են զբաղված։ Շնորհակալություն մաքսիմում միլկ։ Այո, քաղցրի։ Իսկ մաքսիմում միլկին այսօր Օսկար է կարելի տալ։ Շնորհակալություն։ Շարունակենք, նվերների տարափը շարունակվում է Այելոյի կողմից նվերներ Շնորհակալություն Խնդրեմ Ես սաղ ես պահել Հարու ջան, բա Դու ես պատրաստել ես համ Լավ պատրաստիր չպահիր Էդ էլ կա Դոմաշնի կողմից որ Արդեն յուղը քեզ ուրեմն Իմ սիրած ձեզանց քաղցրերն է գալիս են յուղը քեզ Դառը պարտությունը կքաղցրացնի իսկ ինչ որ մյուսը Միգուցե քաղցր Ստեղ դիր հաղթանակը ավելի քաղցրացնի Շամջան ուզում ես դու էլ տուր ես կպահեմ Դե լավ Հա գորջան Ուշադիր գցել մցել մեջքի վրա ընկնել Բաց Այս բաներ կամ ընկնելուց գեղեցիկ խնդրում Պարելով կընկնես Պարային 3-ու 4-ու 3-ու բան եմ մոռացել Լավ էլ գորդել մի Պետք է ասեմ բոլորիդ որ մեր Facebook-յան էջում իհարկե կան բոլոր բաղադրատոմսերը հիանալի ուտեստների այս սրա ձեր ուղարկած բաղադրատոմսերը արդ երկրից նաև Մենք պատրաստ Վաու Հար վաբշե բան չես թողել Հաղթել են այսօր իհարկե Արմենը եւ Շամը եւ Էլդորադո հիպերմարկետների ցանցի կողմից այս փոքրիկ նվերը ձեզ խնդրեմ Շնորհակալություն Որ ինքն էլի ես իրան լրիվ կերա Կռահել ենք Էլդորադո հիպերմարկետների ցանցը միշտ կռահում է Շնորհակալություն շատ շնորհակալություն պարոն Մամուլյանին Ավել պատասխաներեք եւ հիշեք որ մամայի փածն ուրիշ է այսքանը կհանդիպենք